Ashkele ko Të hrytsun e tarpa Gjerecike zhëpite ko U anket Se gani shuqë në stace Ara sa dem kesh Nja zajnë gover ku me në kes Shëpot fatës dhe i qarac Ampele lepek Shërajnë me zgatë smu këto me Մնար մարդկությունից տերաստված սեչելինեին ուսուցիչներ, դպրոցներ, ահա ինչու ամբողջ հոգով ես սրտանց ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր աղջը։ Ամեն մարդ էլ ունի սիրած ուսուցիչ, հանճարն անգամ ուսուցիչ է ունեցել։ Դուք անանուն, ձեր սաները անվանի, ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր աղջը։ Ախ, շատ հաճախ տարապել եք անաղմուկ, լույս եք ցանել, բայց հալածվել ու խաչվել, տիրողները շքեղաշուկ, դուք անշուկ։ Ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր առջև։ Խավար դարում շատ դժվար էր ձեզ համար, այս լույս դարում շատ դժվար է առավել։ Երեխաներն ամեն ինչ էլ գիտեն լավ, ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր առջև։ Թեկուզ կյանքում ապտակել եք նաև ինձ, թեկուզ նաև երկուսներ եմ ես ստացել, այնուհանդերձ այն գրքից, ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր առջև։ Ակունդը գլոբուս է հմայիչ, բայց ուզում են կործանել ու ջարդել, հողագնդին ուսուցիչ է հարկավոր, ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր առջև։ Մեր շատ սիրելի ընկերասրտրեն, գիտենք, որ այսօր ձեր ծննդյան տանն է, սրտանց շնորհավորում ենք ձեզ։ Հարգելի ընկերասրտրեն, մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, երկարակեցություն, կայունություն ու ջերմություն ձեր մարդկային շփումներում, այն մեծ հարգանք, որ դուք ձեռք եք բերել ձեր աշխատանքային փորձի ընթացքում, թող միշտ ուղեկից լինի ձեզ։ Վստահ եմ, շատերն են բարի նախանձով լցված այն աշակերտների նկատմամբ, ովքեր ձեզ նման հմուտ մասնագետի և բարեհոգի մարդու դասերը լսելու հնարավորություն ունեն։ Ուզում եմ, որ ձեր պայծառ տեսակը անպակաս լինի մեզնից։ Համեստ մարդ, բարեկիրթ ու բարի մեր դասղեկ, դուք իսկական օրինակ եք մեզ համար։ Ամբասին ուսուցչի ձեր կերպարով, անկեղծ ձևությամբ, խորը գիտելիքներով, աշխատասիրությամբ, նվիրվածությամբ ու զրտացավությամբ բազում սերունդներ եք դաստիարակել։ Շնորհ սերունդների տարբերության պայմանավորված շատ հարցերում եմ ունեցած որոշ տարաձայնությունների, դուք միևնույնը շարունակում եք երիտասարդ արյունով լինել մեր կողքին և օգնել ցանկացած հարցում։ Ծունդը շնորհավոր սիրելի ուսուցիչ, թող առողջություն, հաջողություն ու երջանիկ պատահականությունները լինեն ձեր կյանքի մշտական ուղեկիցները։ Շնորհավոր։ Շնորհավոր ընկեր Ասատրյան։ Շնորհավոր։ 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 Շնորհավոր ընկեր Ասատրյան։ Շնորհավոր։ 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 Շնորհավոր ընկեր Ասատրյան։